նախ ես ուզում եմ ծավալել բոլորիս։ Մենք զոհեր ունեցանք 4 հայեր զոհվեցին պաշտպանելով մեր հայրենիքի սահմանները, պաշտպանելով նաև մեր բարոյականությունը։ Իսկ ինչ վերաբերում է այս նախաձեռնությանը, ես միացել եմ եւ նախաձեռնող խմբի մեջ եմ։ Ինչու, որովհետեւ այս նախաձեռնությունը նպատակ ունի մեր սերը ստուգելու մեր ինքնության հանդեպ, մեր պետականության հանդեպ։ Ես միշտ ասել եմ, ով որ ասում է Արցախը մերը չի, ինձ համար ինքը հայ չի։ Եվ սա շատ կարևոր նախաձեռնություն է, որպեսզի ամեն մեկը արտահայտի իր սերը։ Սա ընդդեմ նախաձեռնություն չէ, սա հանունով նախաձեռնություն է, հանուն մեր պետական և ազգային շահերի։ Ով որ կարող է ասել, որ ցեղասպանությունը չի եղել կամ կասկածանքի տակ է դնում, ինձ համար դա հայ չի։ Հայ չի, ես չեմ ուզում ասել ինչ է։ Դրա համար այս նախաձեռնությունը կարծում եմ, որ ինքը արդար նպատակ ունի և բարոյականության դրսևորման նպատակ ունի։ Այսօր մենք մտահոգություն ունենք մեր արցախցի, մեր հայրենակիցների հանդեպ։ Մենք մտածում ենք իրենց մասին, թե ամեն մեկ իր համար է ապրում։ Մենք մտածում ենք մեր պետականության մասին, թե ինչ պետք է լինի, ապագայում ինչ պետք է լինի, այսօր ինչ է կատարվում մեր պետականության հետ։ Դրա համար ես միացել եմ այս նախաձեռնությանը և վստահ եմ, որ շատ շատերը կմիանան։ Էլի եմ ասում, սա որևէ մեկի դեմ չէ, սա հակառակը, սա կանխելու համար է, սա կանխելու համար է, որևէ մեկին պատժելու համար չէ, սա կանխելու համար է, սա մեր արդարությունը, հայի արդարությունը վերականգնելու համար է։ Ես հավատով եմ միացել և ես վստահ եմ, որ մենք հաջողացնենք, որովհետև այստեղ էլի եմ ասում, հակահայ բան չէ սա, հակառակը, հայի շահին ծառայող մի նախաձեռնություն է և ես վստահ եմ, որ կհաջողի։ Ասել եք մի հանգրվան հայի փրկության համար և հայկական հովային համար։ Իրականում, եթե վերցնենք, այո, եթե նայում ես, ամոթ է մինուս, որ Հայաստանում պետք է լինի օրենք, որը որ քրեականացնում է ցեղասպանության ժողովականությունը։ Բայց երբ որ տեսնում ես այսօրվա մեր իրականությունը, կարծում եմ, որ դա անհրաժեշտություն է։ Երբ որ տեսնում ես ինչ է կատարվում Արցախի հետ կապված, ես գտնում եմ, որ այսօր անհրաժեշտություն է, անկախ դրանից, թե ում ձեր հարցին պատասխանելով, այո, պիտի չլիներ այդպես, մենք պիտի ընդհանրապես մտահոգություն չունենայինք, որ որևէ հայ, որևէ Հայաստանի քաղաքացի կարող է կասկածի տակ դնել Արցախի հայկական լինելը, կամ մտածել, որ Արցախը պիտի լինի այլ պետության ինչ-որ մաս։ Դրա համար այս նախաձեռնությունը, էլի եմ ասում, սա ընդդեմ չէ, սա հանուն է։